իրավական շփոթ։ Փերինչեկի գործով Եվրադատան վճիռը բխում է Հայաստանի շահերից, պնդում են կառավարության ներկայացուցիչները, իսկ անկախ մասնագետները խոսում են հակառակի մասին։ Հայտնի է, թե երբ կառավարությունը կհաստատի հասարակական կազմակերպությունների մասին օրենքի նոր նախագիծը։ Եվրոպական դատանի մեծ պալատը հոկտեմբերի 15-ին վերահաստատեց դեռևս 2013 թվականին ստորին պալատի կողմից ընդունված այն որոշումը, որ թուրք ազգայնական դողու Փերինչեկի խոսքի ազատության իրավունքը խախտվել է Շվեյցարիայի դատարանների կողմից։ Այս գործով որպես երրորդ կողմ ներգրաված Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները սակայն պնդում են, թե ի տարբերություն ստորին պալատի, վերին պալատի վճիռը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Իսկ անկախ մասնակիցները որևէ էական տարբերություն չեն տեսնում երկու վճիռների միջև։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի պատրաստած ռեպորտաժում։ Թուրք ազգայնական դողու Փերինչեկը 2007 թվականին Շվեյցարիայի դատարանների կողմից քրեական պատասխանատվություններ ենթարկվել հայոց ցեղասպանության փաստը հերքելու այն միջազգային սուտ անվանելու համար։ Սակայն 2013 թվականին Եվրոպական դատարանն իր վճռով ճանաչեց, թե խախտվել է Փերինչեկի խոսքի ազատության իրավունքը, եւ այս վճռում կային նաեւ հայոց ցեղասպանության փաստը կասկածի տակ դնող ձևակերպումներ, որոնք չկան մեծ պալատի որոշման մեջ։ Այդ հարցը գրում է Շվեյցարիայի քրեական օրենսգրքի եւ Շվեյցարիայի ներպետական սուբյեկտների հայեցողության շրջանակի տեսանկյունից, որովհետև հետագա շարադրանքը արդեն այդ վճռը, երբ որ սկսում է համատություններ անել եւ արդեն հստակ կասկած հարուցող ձևակերպումներ է տալիս, այդտեղ հասկանում ես, որ ամբողջականության մեջ Եվրոպական դատանը երբ քննարկում է, ինքը ցեղասպանությունը ըստ էության վերապահում անելով թողնում է Շվեյցարիայի իրավասու մարմիններին, բայց գնահատականներ ինքը տալիս է դրա վերաբերյալ։ 2015 թվականի վճռում հստակ Եվրոպական դատանը այս ձևակերպմանը մի քանի կոմպոնենտ է ավելացնում։ Առաջինը, որ ցեղասպանությունը միջազգային իրավունքում տրված բովանդակության տեսանկյունից ինքը չի անդրադառնալու, երկրորդ, իրավասու չէ անդրադառնալ։ Այս գործով Հայաստանն երրորդ կողմ ներգրավեց ստորին պալատի վճռի բողոքարկումից հետո։ Արման Թաթոյանի խոսքով Հայաստանի ներկայացուցիչների ջանքերի շնորհիվ էր, որ մեծ պալատի վճռը զերծեց ցեղասպանությունը կասկածի տակ դնող ձևակերպումներից։ Սակայն միջազգային իրավունքի մասնագետ Եղիշե Կիրակոսյանը երկու վճռների միջև ըստ տարբերությունները էական չի համարում։ Միևնույն է, մեծ պալատը պահպանել է նույն ստորին պալատի մոտեցումները կապված այդ իրավունքի սահմանների հետ եւ կիրառման սահմանների հետ, եւ եզրակացության եկել, որ Շվեյցարիայի օրենքը նման պարագայում կոնկրետ Փերինչեկի դեպքում կիրառվելույս խախտել է կոնվենցիայի նախատեսված չափանիշները խոսքի ազատության։ Նրա խոսքով Եվրադատարանի կողմից օբյեկտիվ գնահատական չի տրվել Փերինչեկի խոսքին եւ այն չի գնահատվել որպես ատելություն քարոզող։ Իդեպ մեծ պալատի դատավորներից 7-ը նույնպես այդ դիրքորոշումն են ունեցել, որ Փերինչեկի խոսքը ատելության քարոզ է եղել եւ վճիռն ընդունվել է 10 կողմ 7 դեմ հարաբերակցությամբ։ Այն հարցին, թե արդյոք ռիսկային չէ, որ նման այլ դեպքերում Եվրադատարանը նորից օբյեկտիվ գնահատական կտա ցեղասպանությունը հերքող արտահայտություններին եւ չի ուղղորդվի ընդունած այս որոշմամբ, Եղիշե Կիրակոսյանը պատասխանեց։ Հա, ռիսկը կա, որ հնարավոր է, եթե ապագայում նմանատիպ հայցեր ներկայացվեն տարբեր եվրոպական երկրներին, որտեղ կամ տարբեր երկրներին, որտեղ կա քերականացում ցեղասպանության շխտման, ի թիվս այս նաև հայոց ցեղասպանության, կարող է նաև ոչ թե կարող է դատանը միանշանակ կանադառնա Փերինչեկի կայացած իր վճռին եւ կվերաստատի դիրքորոշումը։ Դա, այսպես ասած, ոչ թե կանխատեսելի է, այլ գրեթե համոզիչ է։ Արդյոք Հայաստան ներգրավելով որպես երրորդ կողմ չէր կարող հասնել ավելին։ Եղիշե Կիրակոսյանի խոսքով Հայաստանի ներկայացուցիչների ելույթները թեև հաճելի էին հայերի համար, սակայն դրանք գործին այնքան էլ չէին առնչվում։ Բայց միգուցե մեր դիրքորոշումը, որ ներկայացվեց դատանի առջև, այդքան մանրամասնությամբ չանատարծավ հենց այս տեսանկյունից հարցին, այսինքն այդ տեսանկյունից ես այս անձամբ որպես մասնակից չլսեցի, որ քննարկվում էին կամ քննարկվեցին հենց խոսքի ազատության սահմանափակման անպատասխանության տեսանկյունից։ Ավելի շատ լսվեցին խոսքեր հայոց ցեղասպանության եղելության դեպքերի, փաստերի, դանկ հաստատված լինելու եւ դրանց վերաբերյալ վեճի բացակայության մասին փաստարկներ, որոնք միգուցե դատարանին այդքան պետք չէին։ Ես իմ կարծիքն է սա։ Ի պատասխան այս քննադատությանը Արման Թաթոյանը նշում է, որ նախ բացառիկ դեպքերում է երրորդ կողմին թույլատրվում բանավոր ելույթ ունենալ, եւ հետո գործով երրորդ կողմ ներգրավելուց հետո Եվրադատարանը հստակ պահանջներ է ներկայացրել Հայաստանի կառավարությանը։ Այդ պահանջները
ուղղակիորեն ասում են, որ Հայաստանի Հանրապետությունը որպես երրորդ կողմ իրավունք չունի անդրադառնալ գործի քննության ընթացքում գործի քննության փաստերին կամ էությանը, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը պարտավոր է անդրադառնալ բացառապես այն հարցերին, որոնք իր հետաքրքրության տիրույթում են կամ շահագրգռվածության։ Սա շատ կարևոր է, որովհետև դրանից դուրս մենք չենք կարող։ Նա ընդգծում է նաև, որ Եվրոդատարանը խնդիր է տեսել ոչ թե Շվեյցարիայի քրեական օրենսգրքի որակի, այլ դրա կիրառելիության վերաբերյալ։ Հասարակական կազմակերպությունների մասին օրենք նախագիծն արդեն վերջնական տեսքի է բերվել։ Նախատեսված են մի շարք փոփոխություններ, որոնք ուղղված են ոլորտի կատարելագործմանը, քաղաքացիական ինստիտուտների ֆունկցիոնալ կարողությունների ամրապնդմանը և իրացման հնարավորությունների ընդլայմանը։ Երբ ի վերջո կառավարությունը կհաստատի այս նախագիծը, Գևորգ Թոսունյանը զրուցել է Հայաստանի Հանրապետության արտադատության նախարար Արփինե Հովանեսյանի և Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի վարչության անդամ փաստաբան Սյուզաննա Սողոմոնյանի հետ։ Մանրամասներ ռեպորտաժում։ Առաջիկայում կառավարության նիստին կներկայացվի հասարակական կազմակերպությունների մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրինագիծն ու հարակից փաթեթը։ Այս նախագիծը բավականին լուրջ իրավական խնդիրներ է կարգավորում, ասում է արտադատության նախարար Արփինե Հովանեսյանը։ Մենք այստեղ մի քանի խնդիր ենք հնարավորություն, հաշվետ հողականության խնդիրը, աուդիտի խնդիրը, հնարավորություն ենք ընձեռում հասարակական կազմակերպություններին զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ և մի շարք այլ խնդիրներ, որոնք ինչ այս պահ շարունակին են այս կամ այն կերպ գոյություն ունենալ, բայց այս պահին դրանք ստանալու են իրենց իրավական դրսևորումը, իրավական ձևակերպումը և հասարակական կազմակերպությունները այդպեսով կդառնան շատ ավելի պաշտպանված։ Այս բոլոր իրավակարգավորումներն էական նշանակություն ունեն հասարակական կազմակերպությունների զարգացման, ֆինանսական կայունության և անկախության հարցում, նշում է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի վարչության անդամ փաստաբան Սյուզաննա Սողոմոնյանը։ Կազմակերպությունը կարևոր է համարում նաև այն նորամուծությունը, որ ՀԿՆ-ը կկարողանան զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ։ Գործող օրենսդրությամբ հասարակական կազմակերպությունները կարող են զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ բացառապես առևտրային կազմակերպություն հիմնելու կամ դրա մասնակիցը դառնալու միջոցով։ Նոր օրենքով արդեն, եթե կազմակերպությունները իրենց կանոնադրությամբ ուղղակիորեն նշում են համապատասխան գործողություններ, ուղություններ և կանոնադրության մեջ ներառում են այդ գործողությունները, ապա կարող են զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ։ Նախագծով կարգավորվում է նաև հասարակական կազմակերպություններին անհամագրման գործընթացը, դրական լուծումներից այդ առկա են նաև խնդրահարույց հարցեր։ Ըստ նախագծի, այն ՀԿ-ները, որոնք հանրային միջոցների ֆինանսավորմամբ մոտ 10 միլիոն դրամի հասնող ծրագրեր են իրականացնում, պետք է անցնեն պարտադիր աուդիտ։ Այս տեսանկյունից հաշվի առնելով նույն աուդիտի իրականացման շուկայական գները, աուդիտի կարևորությունը հասարակական կազմակերպությունների գործունեության ընթացքում, մենք առաջարկում ենք, որ այն ծրագրերը, որոնք իրականացում են հանրային միջոցների հաշվին, հենց հանրային միջոցների հաշվին էլ տրամադրեն համապատասխան ֆինանսական գումարներ, ֆինանսական օժանդակություն աուդիտ իրականացնելու համար։ Հասարակական կազմակերպությունների մասին օրենքի նախագիծն արդեն վերջնական տեսքի է բերվել արտադրության նախարարությունում։ Նախարարը նշում է, օրեր առաջ հանդիպել է հասարակական սեկտորի ներկայացուցիչների հետ և քննարկել բոլոր շահագրգիռ կազմակերպությունների առաջարկները։ Այն առաջարկները, որոնք հնչել են, հիմնականում ներառված են նախագծում, կարող եմ ասել, որ այո, հասարակական կազմակերպությունների հետ հանդիպելու նպատակը նաև հենց այդ փաթեթի վերջնական տեսքի քննարկումներ, և կարծում եմ մենք շատ հաջող քննարկում ենք ունեցել, և առաջիկայում այդ փաթեթը ուրեմն կներկայացվի կառավարության նիստին, կարծում եմ կամ հաջորդ, կամ մեկ շաբաթ անց։ Ահա այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։